Nachher wagen gemacht. Ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, ներկայացնում հաշվից հանձնախմբի թիվ 25 արձանագրությունը։ Ազգային ժողովի հաշվից հանձնախմբը նախագահության Փովակիմյանի, քարտուղարությամբ Դավոյանի, անդամներ Գաբրիելյանի, Պողոսյանի, Կարապետյանի, Իսայանի և Կոստանյանի արձանագրում է։ Հայաստանի Հանրապետության տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահի նշանակման համար առաջադրվել է Գեգամ Գևորգյանի թեկնածությունը։ Նրա ազգանուն ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթում։ Ազգային ժողովի 132 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել է 121-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեատուփը, հաշվիչ հանձնախումբը պարզեց. քվեատուփում առկա էր 121 քվեաթերթիկ, որից որևէ մեկը անբավարար չճանաչվեց։ Ձայները բաշվել են հետևյալ կերպ. Կողմ 95, դեմ 26։ Շնորհակալություն, պարոն Հովակիմյան, այսպիսով որոշ